ازنك ار مينوس كا بلوس ميكس فور ميشاف اراني ميعطل سي مينوس كا بلوس ميكس ميشاف سياني Հայեն ուստուգեթե ինչքան որ ունա տված ական։ Հա, ու տես ստուգի որ նամենք ու քանակը պլյուս պլյուս ցանի, հետո վերջում է պետք քանակը։ Դե ուղղակի հա, պետք է հասկանալ թե այս f-ն որ կոորդինատն է, provenience-ն է, այսինքն պետք է միջև դեր գալ։ Հա, ինքը աճ ներքևն է։ Պետք է իրանով ավարտվի։ Ահա։ Լավ, ես ով է սրան մեջ դժվարանը, ես խնդիրն եմ։ Ես։ Ես ոնց որ ես ախ կոդը ստուգում եմ ճիշտ անում, բայց սխալ պատասխանը տպում։ Կարող ես թե մեկից է սկսած այդ խնդիրը ինչ որ։ Ո՞վ ասում իր ծրագիրը նայենք ուղենք։ Ասեմ ընկեր Անդրես։ Հիմա կարանք նայենք ուղենք։ Հիմա ես ստուգտամ։ Իմ ծրագիրն ասեմ ճիշտ է եղել։ Դե որ ճիշտ է եղել, չեմ ուզում անգամից ճիշտ ծրագիր տեսնել ոնց որ։ Անդիվակյան հեսա նայեմ։ Սխալ ծրագիր տեսնենք ուղենք։ Թեկուզ ոնց կուզեք, եթե ուզում եք մի անգամից ճիշտ կարանք Տիգրանի ծրագիրն անենք։ Ես չտեսով էր ուզում ցույց տամ։ Հա, հեսա կոդը նայեմ ու ցույց տամ։ Ես մի հատ նայեմ, տեսնում եմ այս խնդիրը, լուծել եմ, Ֆիլիանը լուծել, Մարտինն լուծել, Տիգրանն լուծել, ու Տիգրանյան Արեքն լուծել։ Չորս հոգի լուծել եմ։ Ուստեղ մտածելու բան չկա, ես ռեալիզացիայի խնդիրը։ Մի քիչ հաշվարկ կոորդինատների պետք է։ Ես փոխտ ու գրիչով պետք կարա հուշտակը գծեինք, դե նայենք որը անունը կոորդինատը գտնենք։ Իմ մոտ էս առաջինում օրինակ այդ ճիշտ for cycle գրելն էր պրոբլեմը։ Անկեր Անդրեաս, ես կարող եմ ներել։ Դե արդեն պետք է ստացվի ինձ թվում է։ Անկեր Անդրեաս, կարանք էսօր մի հատ AB-S ֆունկցիան նայենք, մի քանի անգամ հանդիպեցի, բայց դա ինչ ֆունկցիա ինչի՞ է։ Մոդուլնա, բանը բացարձակ արժեք։ Հա, լավ, նորից։ Անկեր Անդրեաս, իմ կոդի հետ ինչ որ Error-ներ աբերում, ավելի լավ ուրիշ կոդ նայենք, ինչի՞ հասկանալի։ Ուզում եք Տիգրանի կոդը նայենք, որ ասում եք, տեսնենք ոնց է ինքը։ Ա, ես թելադրեմ, դուք գրեք, որտեվ համակարգչով չեմ։ Դու չես կարող ցույց տալ ծրագիրը։ Դե համակարգչով չեմ միացած։ Ո՞վ կարա ցույց տա։ Թելադրություն չեմ ուզում։ Ինգե Անդրեասյան, ես կարող եմ իմ էկրանը շեր անեմ, երկու սպասեք, որ գտնեմ իմ ֆայլը, լավ, ես պրոստ իմ կոմպով չեմ, պետք է դիելից մանգամ գտնեմ, որ վիժուալ։ Հա, կարամ Gmail-ով ուղարկեմ ձեզ ֆինանը։ Մեր կանչ ես միացնում եմ արդեն, ես կարամ ցույց տամ։ Ոնց ես ես առանց խորացումների գրում։ Վարդա, առանց խորացումների չի, կոփի արեցի դրանի թևը։ Հա։ Ահա, հիմա գիտես ինչ արա, որ խորացումները լինան։ Վերջին փակագիծը պրոստո ջունջի դիջ։ Հա, լինա, որ ասում եմ, ամենավերջ փակագիծը ջունջի դիջ։ Ու return 0 fake է ստորակետ։ Սա ավելի օթերնալի է։ Ես կամ փոքր է, 12-12-ի վրա, հա։ Հա, ներածումը ճիշտ է, չէ՞։ Ին զրոյցեն, սին, զանգվածի ժին։ Բայց այն ինչ երկու հատ wording-ա տվել։ Անկեր
Անդրեասյան 12-ը 12-ի վրա է գրել, բայց դե հնչում հենց 12-ը 12-ը տալի, մի հատ ավել չպետք է գրել։ Կարող է տեղից սխալել։ Չէ, տեղից չի սխալը, որտեվ ես 5-ը 5-ի վրայով ստուգել եմ, պատասխանը 0-ա տպե։ Բայց արժեր են այն row call դրանք կոնստանտ հայտարարել։ Վերևը էլի։ Սխալ այսի, ոչ թե կոնստանտ, այլ վերևում։ Գլոբալ էլի։ Հա, գլոբալ։ Ես ոչի հարցա, ու ես էլ չեմ սիրում այս տեսակ ոչը, երբ որ բոլոր փոփոխությունները գլոբալ են հայտարարում։ Սրա լավ է նա, որ պետք չէ մենք 0 վերագրենք, եթե ստեն գրում, ինքը մի անգամից 0-ա վերագրում արդեն։ Հիմա գնանք երկրորդ ֆորցիկլերը նայենք, այ այդ վարնինգը ինչ-որ մինուս մինուսի վրա է բողոքում, դու սկսում ես 0-ը մինուս 1-ից, ինչի ռով մինուս 1? Որտև 1-ից չեմ սկսել։ Որտև ձախից ես սկսել։ 0-ից եմ սկսել։ Հա։ Իսկ գրել ես փոքր ռով մինուս 1։ Կարող է պետք է լինել մեծ, մեծ կամ հավասար մեծ։ Ռով մինուս 1-ն ավելի, ռով մինուս W-ն ավելի փոքր է, չէ՞, քան ռով մինուս 1-ը։ Չէ, մարգյան։ Փոքրացնելով ես չէ գնում։ Հա, դի ավելի փոքր է լինում։ Ո՞նց պետք է նշանը փոխել։ Նույնը ներքևը, ինձ թվում է վարնինգը դրան է վերաբերում։ Չէ, բան չփոխվեց։ Դե մի հատ էլ բիլդ արա։ Control Shift B. Չէ, լավ կորավ վարնինգները։ Բիլ դարեցի։ Մի վարդյան այսքան խիեր ու որդինք տարիս այդ բա չէ ասկացա։ Դենք կոմպիլատորը ջոկել էր, որ մեծ թվից ավելի փոքր թիվ է դեպի տանում, բայց նշանը դրել էր, որ փոքր։ Մինուս էր գրել, բայց ես մի արտահայտությունը ավելի փոքր էր, քան թե սկզբնական արտահայտությունը։ Ոնց է հրանտ օրինակի վրա աշխատացնում ես մի հատ։ Հա, հեսա մի վարկյան խնդրի համարավորն է, առաջիններ։ Հա, առաջիններ։ Առաջի խնդիրներ։ Մի վարկյան։ Ես անգամ ամբողջ էկրանը տեսի, որ բանը պատուհանը տեսնենք կոմպիլացիայի։ Ոնց է հասկանալի է բոլորին, մարդ կա, որ ես կոդին հարցունի։ Անկեր Անդրեասյան, կարանք են ձեր դրած երկրորդ տրեյնինգի առաջին խնդիրն է, ես հետի մի քանի անգամ տարբեր ձևերով փորձեցի, չեղավ։ Բայց մի քիչ չէ։ Մայն մոտելեր, այդ էլ կանալ երրորդներ, այդ էլ չի կանալ։ Այն ուպեց մեկ, բայց մենք ձերով հաշվեցինք, որ պիչ չորսը, չորս տպեր, ինչի ամեկ տպում, ուրեմն մի հատ էր նայանք ծրագիրը, տեսնենք սենց նորելով կտեսնենք սխալը։ Հայ, տոսով աշխատացնի, հերթով նայենք։ Մի վարկյան տենամ կարան, ընդհանուր էկրանը շեյրունեմ։ Ընդեղ որ ընտրում ես, որը շեյրան ես, առաջինը ընտրի։ Ընկեր Անդրեասյան, ինքստեղ բան է արել, այս four ցիկլում, այ երկրորդ ցիկլում գրել է ի վերագրել row minus, այդ row-ը ստեղ call-ն է, տողերը։ Row-ը։ Ահա, call row-ը բանն է, երկարությունը։ Բանը, այդ
ոչ թե ռո մինուս 1 պետքա գրեր, այլ ռո մինուս կապ պլյուս 1։ Չէ, ինքը Ես ուրիշ ձև արեմ, դրա համար ատենք։ Ի օրինակը ռո 2-ը, քոլը 4-ը չէ։ Հիմա ինք սկսում է Հա, հա։ 1-ից որը ճիշտ է։ Միջև ռո մինուս W-ին 0-ը գալիս, չէ, W-ն էլ է 2-ը։ Աստեղ կա Կարող են դեր մեծ կամ հավասար պետք լինի։ Մեծ կամ հավասար է պետք դնել, որ 0-ն էլ հաշվի, չէ։ Ահա։ Նույնը ներքևը ու մի հատ ենք աշխատացնում։ Դե որ հիմա ճիշտ լինի։ Սա հրանտը իր համար կուղարկի, ստեղ մնացին հարցեր, կարանք, մյուս խնդրին անցնենք։ Լավ, անցնում ենք ուրեմն մյուս խնդրին։ And best grace and I'm getting me hot. Ես ու շերինգ։ Հա, էլի է դինանք։ Ինքն է սիմետրիչնստը չեք ուզում։ Մի անգամից ուզում ենք անցնենք, ուզում ենք ես best grace-ին անցնենք։ Ես լուծողներն են ուզում։ Մի անգամից սրանգանք։ Ես best grace-ը երկու քի լուծել են։ Ստեղ նարեկի մոտ 50-100 ա ստացվել։ Հայ, մոտել մի անգամ 9-րդ թեստը սխալ բերեց, վերջին անգամ 7-րդ թեստը սխալ բերեց։ Հայ, թեստերի բանով քանի հիշեցի հարցնեմ։ Առաջին օրը մրցույթի որ նայում էին, դեմիտեղ 50-րդ թեստի վրա ինձ սխալ տվեց, չէի կարող իմանալ իմ թեստը ինչ ա տվել սխալ։ Հա, ցուցի տալիս ինչ թեստ, ամենակ մենեջերը ժամանակ ցուցի տալիս։ Մենակ վիրտուալնի ուչեցի ու պրոստո վայտի ժամանակ ցուցի տալի։ Ա, այսա վիրտուալնի ուչեցի ժամանակ ցուցի տալի։ Չէ, դիել է, կոդֆորսից մասին է խոսքը։ Կոդֆորսը այնտեղ ցույց է տալիս։ Այս խնդիրը Հա, կոդֆորսից։ Այս խնդիրը ասում է դաշտում խփես վանդականիշերը խոտի դեզեր են։ Ու ասում է հաշվեք, թե քանի հատ խոտի դեզ կա։ Խոտի դեզը կարա մի հատ վանդականիշ լինի։ Կարող է երկու հատ վանդականիշ լինի։ Երկու հատը կարող է ասած իրար կողքի լինեն։ Կարող է ասած վերև ներքև իրար կողքի լինեն։ Հա։ 1, 2, 3, 4, ստեղ 5 հատ է, ոնց որ ես 0 հաշվեցի։ Հա, ստեղ 5 հատ է։ Դա պատասխան է։ Ու ինձ ֆիլյան էլ հարց գրել, ես ասում էի, որ սենց է 2 հատ ուղղանայաց կամ 2 հատ հորիզոնական, հա, իրար կպած խոտի դեզեր, ոնց որ թե չպիտի լինեն, 10 րոպեից 15 ենք անելու։ Այս ֆիլյան հարցը Ես ինձ թեստը նայեցի կար մի հատ ասում կարող է ասած բան լինի մի հատ սա մի հատ սա մի հատ է որ սրա ասենք էս կողքը լինի սենց պատկերացնում եք չէ սա սա մեկ էլ էս վերևինը սենց այսքան որ ամբողջը վանդականիշ լինի մի հատ է հաշվելու Չէ այդ երկու հատ Այդ դեպքում է ձեր ասած դեպքում որ մի հատ վերև լինի մի հատ կողքը պետքա երկու հատ խոտի տես հաշվի այդ երեքը իրար հետ Մհմ։ Իսկ չի կարա։ Գերադրեսան, ես հետո քարակուսի լինի, սա վանդականիշ է։ Ես հետո մի հատ sense փորձեցի, որ եթե օրինակի համար ներքևը կա, ներքևինը կետ ենք ստարկում, այդ ժամանակ տենց խնդիր չպիտի առաջանար, բայց չգիտեմ ինչ լինի սխալ բերում այդ ժամանակ։ Անգեդրասյան, ուզում եք իմ բանը կոդը share անեմ։ Գեր Անդրեասյան, ես կոդը անում եմ։ Մի մոտ ստուգում եմ, հետո ֆայլը այն եմ սարքում իրանց ուղարկում եմ, չի անցնում իրանց մոտ։ Դեթենս։ Չի կարա դեթենս բան լինի, հետո վերացնում։ Նարեկը։ Ինչ է իրանում։ Ասում եմ գրում եմ կոդը, իմ մոտ ստուգում եմ, հենց ծրագրի մեջ, հետո սարքում եմ ֆայլը այնի իրանց եմ ուղարկում, չի անցնում։ Քենսոնացնես խալ բան թե հա սխալ պատասխանը տալի հա այդ կոմա ստուգել դու ինչ որ եզակի դեպք ես դեմ այնտեղ կարող առաջին բանը ինչ որ ուրիշ բանը օրինակ առաջ թեստ օրինակն է չէ չէ հետո նայում եմ որն է այդ իր առաջին օրինակը հենց ինն է էլ եղե
Այսքան հենց այս 5-6-ով բանն է իրենց առաջին թե։ Դե հնարավոր է սխալներ կան կոմպիլյատորը չի տենում, բայց որ ոչ։ Իսկ ո՞նց է քորությունը, ո՞նց էս հաշվում նայեք։ Ես ամի վարկեն ցույց տամ։ Գերադրեսը ես էլ իմ կոդը ձեզ ուղարկեմ, որ հետո այտենց կողանանք բացենք դեզ համար կարգը։ Գերադրես, ես կարող եմ այդ բանն անեմ, անցած կոդը շեռանեմ։ Հերթով, այսինքն Մարտինով ֆիլիան լուծել են այս խնդիրը։ Չէ, չէ, ես չեմ լուծել, չի եղել միջով։ Ես էլ եմ լուծել։ Ես էլ եմ։ Որ մեկը, բայց այդ best grassy։ Տիգրան, որ ասում ես լուծել եմ, Տիգրան։ Ղավալյան։ Ուղարկել ես։ Հա, ուղարկել եմ, տվել է պոլները ռեշենիա։ Հա։ Միջով Տիգրանյան Նարեկը միջով շերինգ անում իր կոդը։ Գերադրեսան հիմա բես։ Ցուցակը տեսնեմ, Ղավալյան Տիգրանը ցուցակով քանի խնդիր ունի լուծած։ Նոր նայեցինք երկու հատ էլ, չէ՞։ Դու պիտի քո լուծած խնդիրները, հա, դիելում քո լուծած խնդիրները պիտի անցկացնեի։ Ահա, հիմա տեսնում եմ 5 հատ, հա։ Հա, հիմա արդեն էս առաջադրանքից ես best grass-ը իրոք ապրես դու անցկացրել։ Ու այսօր էս անցկացրել, երկու հատ խնդիրը երեք էս անցկացրել, այսինքն վերջապես 10-ում ա խնդիր անցկացնելը։ Հա, այն օրը որ ցույց տվեցի, տեսա ոնց պետք է անեմ։ Դեվա հասկացա։ Տեսել եմ, չէ՞, մի հատ միոնքի հայտնվել ա Բելարուսից, որ արդեն երրորդ տեղ ա հասել։ Ինքը հեշտ խնդիրներ ա գտնում լուծում, որ ա հիմա այսօր այսօր տեսնում եմ, ահա հիմա նայեք ներածումը, սին այն բոլորը հասկանում են ինչի ա ներածումը գրել, ուղղակի սին այ, հա, այ եթե տողերի աուսյակա մի հատ սին ազրոն առաջի տողը սա կարթում բերում շարում ա, երկրորդը երկրորդ տողն ա բերում շարում, տակ, հետո տեսնենք իրա լուծում է ինչա։ Սպասի, Նարեկ, դե սենց դու չես ուղարկում, չէ, որտեղ ընդեղ F-ին F-out ես արել, իսկ ներածումը C-ին ա գրած։ Որտեղ ա C-ին? C-ին ա ի ա գրած։ Ա, երևի ես ես։ Պիտի F-ին անես, որ ինքը աշխատի։ Հա, հեսը միատ ուղարկեմ տենամ, հետ կանցնի թե չէ։ Հա, չէ, ասցրեցի լուծումը տեսնեմ։ Այսքան այդեղ այն տողերի ուղարկեցի ձեզ։ Երը սյուների քանակներ, որ գրել էր փոքր AR, թե Չէ, C-C-out-ի տեղը գրել էր եւ F-ի։ Չէ, չէ, այդ հասկացա, որ C-ին A-ի էր արել ու գրել էր վերևը in փոքր AR։ Հա, որ ամեն տողը ոնց որ առանձին կարդան։ Տողը տողա էլի վերսում։ Հա, R հատ տողա։ Հա, երա, լավ է դեր։ Հա, ես մեկ էլ մի հատ քնքի ունեմ։ Ամեն քայլով մի տող կարդում այլ մի անգամից։ Ես ուղարկեցի ֆայլը ձեզ, ընկեր Անդրեսյան։ Outlook-ով։ Ինքը մեյլով։ Այդ կոմոդը Outlook։ Հա, մեյլը գրած չէ։ Okay։ Հա, դու ես ասում Outlook։ Հա, ծրագիրի անունը տենց է, դրանը։ Ես ուզում միանա, մենք ձիանա չունենք, չէ։ Չէ։ Ես խմբում ոչ էլ երևի են խմբում։ Կարող է շփոթված ուսանողա, ես ես պարապմունքից առաջ մի հատ եմ արել, ուզում ասեմ, կարող է թշնամին չի լինի։ Տակ, մենք ում ենք սպասում։ Ես ֆայլը ուղարկել էի։ Սպասեք։ Դե անցավ, ընկեր Անդրեասյան։ Անցավ։ Դե մի հատ ցույց տուր Նարեկ լուծումը։ Հա, մի վարկեմ։ Որտեղ վրաս դու փակեցիր, ինչ ասցինք նայ։ Եթե վանդականի շա ինչ ես գուգում, ահա։
Ասում եմ, եթե իշը երրորդը վանդական իշը, եւ i minus 1 ժին վանդական իշ չի, i minus 1 ժին, այսինքն վերևինը, հա, վերևինը վանդական իշ չի, եւ ծախ կողմինը վանդական իշ չի, քանակը մեկով ավելացնեն 80-ը, բայց այնտեղ տեստեր կար, որ կող կողքի էր կամ ներքև ներքև, իսկ այստեղ ասում են ոչ կող կողքը, ոչ ներքևը, այդ հա ինքը առանձին դեպք է, հա մյդ ես բան ասեմ, ես եմ տած գրել, դա պրոստը այն բանն է, որ ասենք այդ եթե ասենք մի հատ վերևն է, մի հատ ներքև է, ինքը վերևը որ տեսնում է, ինքը չի հաշվում, մենակ ներքևինն է հաշվում, այնց էլ ճիշտ է, էլի հելում, հա լավ հասկացա, նույն բանն է, դեպքը իսկ այն դեպքը, որ ֆիլան ասում է, որ համ վերևը լինի համծախը կամ համվերևը, այդ դեպքում այդ 3-ի տեղը պետք է 2 հաշվի, հա, բայց էսի մեկը պայմանը նենց գրի, որ էս 3-ի տեղը հավասար է, չէ, հիմա տեսնում ենք, որ բացվում է, ինքը դա դեպքը չի տալիս, անկերան դեպքը, այսպեսի թեստ չկա, հա, եթե այդպեսի թեստ լիներ, նորեկի ծրագիրը ինչ պիտի պատասխաներ, մեկով պակաս, եթե ինքն ասում է, ինքը հաշվում է, եթե այն վանդական իշները, որ վերևը չկա, ու ձախ կողմը չկա, հիմա եթե կա, այդ երանգյունը պատկերացնում ենք, չէ, որ համ վերևը կա, համ ձախը, այդ դեպքում ինքը դա մի հատ վերևինը կհաշվի, մի հատ ձախինը կհաշվի, որտեղ նրանից վերև, դրանցից վերև ու ձախ չկա, այսինքն երկու կհաշվի, այդ թեստի համար է ճիշտ կաշխատի, չէ, բայց մի վարքյան, բայց ոնց, չէ, սխալաս սիգնալ է, այսինքն երբ որ այն մեկը չի հաշվի, երբ որ ինքը մի հատ ինչ-որ բան ենք վերցնում, ինչ-որ իժի ու դրա վերևինը ու իրա դրա, ասենք թե ձախ կողմինը հենց վանդականիշներ են ու այդ ինժինը լավ վանդականիշ, ինքը վերևը կնայի իրա տակին վանդականիշը, դա չի հաշվի, այդ ձախ կողմինը կնայի դրա աջ կողմը վանդականին շատ չի հաշվում, մենակ այն տակին է, այդ իրանց մեջտեղին կհաշվի, իժին հաշվում, եթե ձախ չկա, վերևին չկա, իսկ այն դեպքը չի դիտարկվում, որ համ վերևը, համ ներքև, համ ձախ, համ աջ լինեն, այդ որ 4 հատ է, այդ համարում ենք, որ տենց չկա, որտեղ այդ իրոք բանը խճճված է, բայց լոգիկան ստեղ շատ լավ է, էլի, որ մենակ հաշվում է, սիֆը շատ լավ է դրած, ես նա տենց գրել, Անդրեյան, այդտեղ, բայց ոչ թե ինքը հաշվում է, որ ձախ չլինի ու վերև չլինի, այլ հաշվում է, որ տակ չլինի ու աջ չլինի, չէ, վերև նայ, ինչ հարց եք քննարկում, հա, միջը մերին շերին կանի, նարեկի ծրագրում, բայց գիտեք ինձ ինչ է զարմացրեց, այդ որ նայում էինք միջև 10-ը, ինքը դուրս էր գալիս զանգվածի սահմաններից, դա գրել էր i minus 1 g, i g minus 1, ու i-ն ու g-ն 0-ից էր էին սկսում, բայց փաստորեն տենց անցավ էր, ես տեսնում ենք խորվացկի ալֆավիտ, Մերի, իսկ ինչի ա, քո սենց դզ հավասար է կես CPP, որ դրա վրա կլիկ ես անում, ինչ ա բերում, կարող է անունից է, անունից դժվար լինի, չգիտեմ, ինչ ա, սպասեք, հլա հենց ա բացվի, քո CPP ֆայլի անունը ինչ ա, որ ուղարկում ես, տեսա, հենց անունը դզ հավասար է, get cpp, հենց իրա ֆայլի անունն է, տենց, հա, հենց ֆայլի անունը, հենց հլա բացում է, սպասեք, իրա ինտերնետը ընդր բացում է, ինչ գրաֆին անեց գալիս, Ինկեր Անդրեյան, ես այդ որ ասենք i i minus 1-ի երրորդը ու i g minus 1-երորդը հավասար չի խաղ, հեշտեգ այդ ձևով գրեցի, բայց իմ նորից 7-րդ թեստի պատասխանը սխալ է տալիս, որ ուղարկում եմ, իսկ քո if-ը նման է, նորեկ if-ին, որ նայեցում,
Պայման ուստել ես ստուգում։ Լրիվ նույնն է, ոնց որ էլի i minus 1-ի ժի երրորդը ու i-ի ժի minus 1-երորդը։ Ինքներ արդեն։ Որտեղ հավասար չեն բանդականիշ։ Հա։ Սպասեք, մերը ի՞նչ է, դու որ կորան։ Ի՞նչ բացում։ Այսինքն քո ֆայլի անունը այդպես էլ դասը հավասար է գետ։ Հա։ CPP։ Դե կարող է այդ հավասարեն ջնջես, թողնես մենալ CPP-ն, այդ այդպես ուղարկես տեսնենք։ Լավ, հեսա բարձր։ Բայց Visual Studio-ից որտեղ եթե ֆայլի սանում ինքը error է տալի։ Visual Studio-ից։ Ֆիլիա ուզում ես դու ցույց տու տեսնեմ այդ ինչ շահ որ ասում ես 7-րդ թեստի չանս։ Այն համակարգչով կպաս չեմ, բայց հա, այս կոդը ուղարկեմ ես իմով ցույց տամ։ Ես թեստը ուղարկեմ ինքը ինչ է։ Չէ, կոդ ծրագիր ո՞նց կարա չանս դնել։ Հա։ Եթե նույնն է գրած։ Այս ծրագիրը ուղարկեմ։ Ահա։ Մենք սպոջից խնդիրներ չենք լուծելու։ Ահա, ես հա մորանում եմ։ Դե կարա նայեմ ավելացնեմ արդեն։ Արդեն կարա գրուցեք հայկական սպորտը։ Կոդ կորսիսի լավն է, թե Չէ, ինքն երևի Տիգրանը նկատի ունի հայկական սպորտը։ Հա, հա, հայկական եմ, հա։ Հայաստանի հայկական օլիմպիադան է խնդիրը։ Հա։ Հա։ Դենդեղ պիտի լուծեք։ Արդեն դուք արդեն առաջի փուլի խնդիրները պիտի լավ լուծեք։ Երկրորդ փուլից ինչ որ խնդիրներ պիտի կարողանաք լուծել։ Լավ, հիմա ես մոռացա արդեն, ինչ որ մեկին սպասում եք, ինչ որ բան ցույց տա։ Ես ուղարկեցի այդ վերջին կոդը, որի էլի 7-րդ սխալը բերեմ։ Ինչ ուզում եք ցույց տամ ֆիլիայի ծրագիրը։ Չգիտեմ, սա վերջի ու որ խնդրին է։ Հա։ Այս նույն խնդիրը, որ նոր նարեկի լուսած խնդիրը որ։ Եթե 18 հատ տողա, ուրեմն վերջին ուղարկածն է։ Սուղարկի։ Ահա, լավ, ես մեկը նայեմ։ Հիմա մի վարկյան հեսա ձեզ ցույց տամ։ Բայց երկուսն էլ էլի 7-րդի վրա են կանգնում։ Կոդն է հիմա։ Ուրեմն ասում է, եթե այժին վանդականի չէ և ամինս մեկին ու այժին մինուս մեկը, նարեկի մոտ չի սենց է չէ գրած։ Բայց նարեկի մոտ այս տիկլը ինչ-որ ուրիշ ձև գրած չէր։ Չէ, այս մասը սենց է գրած։ Ուրեմն տարբերությունը այն է, որ ֆիլիան ես ձևով զանգված է հայտարարում։ Հա։ Իսկ այստեղ թրինք հայտարարել պետք է ինքը դանել։ Չէ, ինչ։ Ինքը սթրինգի փոխանց հարով է գրել, նորմալ է։ Հա, այտենց տողերով էս անում, ես խնդիր կա տենց եմ լուծել այն կոդ ֆորսից։ Ես մի անգամ էլի ուրեմն նայեք ֆիլիա։ Ես տրիկի չունեմ։ Հա, ովս երկու չափանի մասին ինձ ցում է, քան հեշտ չի նիանել։ Հա, պետք է ստրինգոսս չար, սենս չարը լավ է։ Ուրեմն այս հարցը էլի ա եղել, որ ֆիլիայի հետ քննարկել ենք։ Այս բանը, որ կլասիկային հակասում է, որ սկզու ներածվում է փոփոխականները, հետո նոր այդ չափի զանգված է հայտարարվում։
Իսկ մենք այդպես չենք անում, ես միշտ ես խորհուրդ եմ տալիս, նայեք խնդրում ինչ քանա գրած չափը, ասենք 100-ը չէ գրած, մի քիչ եմ 2 հատ էլ, մի 5 հատ էլ ավել ենք վերցնում, 105, կոնստ հայտարարում ենք, հետո նորը չափի զանգված ենք հայտարարում. Ամեն հենց օրը մեջն ենք թիվը գրում. Հետո ասում եմ օլիմպիականների մոտ չգրված օրենքը, որ զանգված է գլոբալ հայտարարել, ինչի, որովհետև զրոյացումը ավտոմատ, դա շատ խնդիրներում պետք է գալիս. Հետո գլոբալ զանգվածին ավելի շատ հիշողություն է հատկացում, քան լոկալ զանգվածին. Ասած չէ, նարեկի մոտ մի հատ կասկածելի տեղ կա, որ ինքը ստեղ -1 ջի ա գրում, ստեղ -1 ա գրում, ուստեղ 0-0-ից ա սկսում -ջին, ուստեղության դուրս ա գալիս սահմաններից, հիմա իր մոտ տենց դուրս եկավ սահմաններից, պրոբլեմ չառաջացավ, ֆիլային մոտ դուրս եկավ, պրոբլեմ առաջացավ. Ու տարբերությունը այն է, որ ֆիլայի մոտ է զանգվածը հենց ճիշտ NM հատ, այն անգամ M հատ էլեմենտ է տեղավորում։ Իսկ այնտեղ սապասկա։ Իսկ այնտեղ ավել կա, ու շատ հնարավոր է այնտեղ այդ դրան օգնել։ Հիմա այս շատ հետաքրքիր է, եթե ֆիլյան փոխի հիմա, կարաս փոխես, զանգվածը ոչ թե սենց հայտարարես, այլ տանես գլոբալ, ոչ թե NM գրես, այլ այնտեղ ինչքան է, 12-ը, 100-ը գրում։ Սրան պիտի ավելացնես, որ -1-ը մեծ ա կամ անսար 0-ից։ Հա, ամենց։ Եվ գլոբալ հայտարարություն, եւ -1-ը մեծ ա կամ անսար 0-ից։ Հետո այնտեղ if այդքանը գրի, մեկ էլ and -1-ը մեծ ա 0։ Ահա, այս բոլոր պայմանները եւով ան, եւ -1-ը մեծ ա կամ անսար 0-ից, եւ -1-ը մեծ ա կամ անսար 0-ից, պետք է այդ երկու եւերը ավելացնեմ։ Լավ, ուրեմն ֆիլյան էլ դա կանի։ Մեզ գլոբալ հատարը, մեզ բանը, ապահովագրումը է դուրս սահմանից դուրս գալուց, հա։ Չէ, ոչ միշտ, այդ դուրս գալը դա մի քիչ էլ բախտի բան է, կոմպիլյատորը ոնց անելու, օպերացիոն համակարգը ոնց անելու, ավել լավ ստուգումը դնել, այդ -1-ը մեծ ա կամ անսար 0-ից, այդ ստուգումը պետք է դնել։ Սպասեմ։ Մեր Անդրեասյան է սպիրակ։ Մերի մոտ ինչ է ակում։ Մերի դու ակում։ Ստացվեց։ Այդ ֆայլի անունը, որ հավասարը հանեցի, անցավ։ Հա։ Դե ուրեմն պետք է ֆայլերին միշտ ձգտեք անուններով մենակ տարը օգտագործեն։ Ու շատ երկար անում մի դրեք, այնպես որ անունը 8-ը սիմվոլից ավել չունի։ Գեր Անդրեասյան, այս սպիրակորդը կարան նայենք, ֆունկցիան բանը բացատրեք։ 7-րդն է։ Սպիրալը այսով ալուծել։ Մարտին է ես։ Բայց ընկեր Անդրեասյան, այդ երկար եմ գրել շատ ահավոր ձևի տանջելու խնդիրը։ Էդի բայց ոնց որ ինչ-որ բանաձև կա։ Չէ, բանաձև չի։ Ես պետք է մատրիցը այսենց գնալ, հետո իշնալ ներքև, հետո գալ ձախ, հետո վերև, հետո աջ, ներքև, ձախ, այս հերթական սրապլեցնել, ինքը քառակուսային ամենաշատը 750-ի վրա։ Ինձ հետաքրքիր է Մարտինը ինչ սկզբունքով ա գրել։ Ինչոր ֆորցիկլերով ոնց է սա։ Հա, ֆորցիկլերով մեր կամ պասիվ մետ կոդը չճանեմ, ուզում եք շեր անեմ։ Ես կարամ, ասեմ թե ես ոնց կգրեի ես ծրագիրը։ Ես բան եմ արել, մատ ընդհանուր բան ասեմ, ես պրոստը բրնել էի, որ ինչ-որ ինտ մասիվ մեջ էր երկրշոպանի սենց սախսին եմ անում, մատ էլ պահում եմ բուլ տեսակի, էլի… Ասիտ միատիր են սին անում, չատ ու մենակ։ Հա, վայ հա,
Հայդ, մի հատ էլ բան եմ անում, ինչ անում, մի հատ էլ այդ նույն չափերի մի հատ զանգված եմ ստեղծում, բուլ տիպի, որ որի վրա ու արդեն վրանցել եմ, որ արժեք եմ տվել, այդ դրան տամ մեկ ու ինքը ստուգի տեսնի, եթե մեկ է, այդ տողը փոխի։ Մի հատ if եմ բան արել, 4 հատ բանով, այդ մի հատ if, մի երկու հատ if էլ, else if, մի հատ էլ else։ Ու այդ ուղությունները ավելի ամեն մի հատ if-ը այդ մի հատ ուղությունն է։ Ինչի, անգինա բաներ է ստացվում, բայց այդ երկրորդ մատրիցի կարիք ինձ թվում է չկա, որտեղ մատրիցը, որ գլոբալ ենք հայտարարում, ինքը ավտոմատ զրոներով է լցվում, ու հետո մենք իմանանք, եթե արժեքը զրո է, ուրեմն դեռ այդ վանդակում դեռ թիվ չեմ դրել, եթե զրո չի, դրել եմ։ Այսինքն իրոք այս խնդիրը լուծելու համար կարելի է մի հատ փոփոխական վերցնել, որը ցույց տա ուղղությունը, 4 ուղղություն կա, չէ՞, դեպի աջ, դեպի ներքև, դեպի ձախ, դեպի վեր։ Բնել եմ մի հատ V-ի հայտարարելու, այնտեղ պրոստա ամեն մի քայլին պլյուս պլյուս էի անում, հետո մի տեսնի մնացորդի ինչքան դատալու, դրանով էի վեր անում։ Ընկեր Անդրես, ուտանք ցույց է տալիս քո ուղղությունը։ Հետո ամեն ուղղությունում պետք է առաջ գնալ, քանդեր առաջ գնալու տեղ կա, հենց որ տեղ չկա, փոխում ենք ուղղությունը, այդ կարգի լուծում։ Իսկ դուք որ մեզ ձև էիք ասելու, ուրիշ ձև էր, թե… Ես հենց դա էի ուզում ասել, որ ոչ թե ինչ-որ ֆոր ցիկլերով դրել, այն ստեղ կարելի հաշվել, թե քանի թիվ կարանք դնենք, կամ պրոցես ավարտել են ժամանակ, երբ որ տեղ չկա գնալու, բոլոր թվերը դրել ենք, հա, ավելավան ընթացքում հաշվել, քանի հատ ենք դրել, հենց վերջինը դրեցին դուրս կանք, ու պետք է մի հատ ցիկը, որտեղ բայց երկու փոփոխական ունենանք, ինչ-որ իժի ու կախված ուղությունից մի հատ փոփոխական, որը ուղությունն է ցույց տալիս, ու կախված ուղությունից մենք փորձում ենք կամ ժին մեծացնել, կամ ին մեծացնել, դե ստուգելով էլի, որ այսինքն այդ ուղությամբ դե սկզում գնում ենք դեպի աջ, չէ, այսինքն ժին մեծացնում, եթե տեղ չկա, ստեղ ուղությունը փոխում ենք, հետո նայում ենք, մենք ինչ ուղությամբ ենք գնում, ըստ դրա, ուրեմն, չեմ ասում, պարզ է, հավիտյան, թե պարզ չէ, դե կարանք մարտինի ծրագիրը նայենք, բայց վախենում եմ, որ ինքը սկզբունքով գրած չէ։ Ընկեր Անդրեսյան, գլոբալ հայտարարելուց ուղվեց, մերսի շատ։ Հիմա շերան է, հիմա թե չէ։ Իլյա, սրանց հետո սենց էր, չէ, զանգվածները գրել։ Հա։ Լավ։ Ընկեր Անդրեսյան, սրանց հետո կարանք մի հատ սիմետրիչիսնի մատրիցի երկուսն ենք, այս երկու չափանի զանգվածների երկրորդ խնդիրը։ Հա, կնայենք։ Ծրագիրը մի հատ տեսնենք։ Դե շեր արան, բատրան ենք սպատ։ Ունեի երկու չապանի մասուվի բարը թրեյնինգը նայինք, էլի։ Հա։ Նարոչին է։ Հայանք երկրորդ թրեյնինգի են խնդիրները, որոնք զանգվածներին են վերաբերում։ Տեսնում եք դուք հիմա։ Տեսնում ենք։ Իշքան, 100 տող դրել ես, մի քիչ լավ են։ Հա։ Երկու ժամ տանջվել եմ։ Ինչու՞ ասես, ժեն հավասար եմ քո ցիկլից դուրս գալու պայմանը։ Հա, իսկ վեն ի՞նչն է։ Վեն էլ ուղությունն է, չէ՞։ Հա, վեր, հա։ Հա։ Հիմա եթե ուղություն օրինակ 1 է, դեպքում քո մոտ ժին ամեծանում, այսինքն սա դեպի աջ է գնում։
Դեպի սպասի, վերևը թող, հլա վերևը ես ուզում եմ հասկանամ։ Մի ուղղություն, որ հասկանանք մնացածը պարզ է այլի։ Ուրեմն այժմ վերադրվում է S, այսինքն S հերթական թիվն այլի, որ պիտի վերադրվի։ Ա, S, B, B, G-ն է, որ ասում է ավելորդ է։ Հա, ես է դուք։ Ես է, որ իմանաս, որ ուտեղ թիվ կա, թե թիվ չկա։ Որտեղ մարդին է, S, B-ի վրա է ստուգում, ասում է, եթե մեկ չի, ուրեմն թիվ չկա, հա։ Բայց դա կարելի էր հենց I-ի միջոցով ստուգել, եթե A-ն 0 չի, եթե A-ն 0 է, այս սրատեղը B-G plus 1-ը հավասար չէ 1, կարելի էր գրել A-G plus 1-ը հավասար է 0, հա։ Բայց ես առաջ ես նայում, բայց I-G երրորդն ես դնում։ Էսի։ Վերև ասում ես, եթե G plus 1-ում չկա, բայց ներքևը G երրորդում ես դնում։ Ես մի քիչ չհասկացա, ոնց որ մի հատ առաջ ես նայում։ Ինչի վերևը G plus 1-ը ես ստուգում, բայց ներքևը G-ն ես անում։ Այդ գիտեք, չի հետար կապված։ Ես հիմա արդեն նորմալ չեմ հիշում, որովհետև այդքան երկար կոդը արդեն չեմ հիշում ինչի ոնց էր, բայց ես այդ նյուանսներ կային, այն բանը, որ կոդը պետք է ավարտվեր այն ժամանակ, այդ երբ որ արդեն մեջտի մասերն են հասնում, ինքը error այդ խնդիրներ էին առաջանում։ Սխալ բաներ էր սկսում անել, դրա համար այնտեղ էլ ես գա ավելացրեցի, հիմա չեմ հիշում ինչա։ Բայց տակ if է ինչա նշանակում։ Այդ fourth cycle-ը ասենք թե ավարտվեց։ Հա, բայց հիշեցի, լավ, այստեղ ես բռնում եմ բանով, մի հատով քիչ եմ ստուգում։ Ու հետո տակում էտի ավելացնում եմ, եթե բանը հավասար չի 1։ Արդեն որ արդեն գումարեցի, արդեն G++ եղավ, այ դրանից հետո հիմա մտի առանձին նյուանս էր, հիմա չեմ հիշում ինչու՞ էր այդ բանը, բայց պետք էր դրա համար եմ արել։ Հետո ամենավերջում ես բան եմ անում, ի՞նչ անում, բռնում եմ, ստուգում եմ, եթե այն բանը կենտա, ուզում ասեմ, այնտեղ էլ վերջում ավելացնում են այդ մեջտեղի բանը, որովհետև հենց այս կոդով ինքը չի ստուգվում։ Մեջտեղին այդ խնդիրների մասն է էլի ասում, որովհետև երբ որ հենց մեջտեղ են ընկնում, ինքը ոնց որ, հա, ինքը սխալ էր, այդ մի հատով ավել էր նայում, ուզում ասեմ, այդ մեկերի ու զրոների հետ ինչ-որ խնդիր էր առաջանում, ու այդ մեջտեղինը չէր նայում։ Այդ հենց սաղ ծրագիրը ավարտվում էր առանց մեջտեղին արժեք տալու։ Լավ, ես մոտավորապես հասկացա, բայց հիմա ոնց եք ուզում, ես կարելի էր ես ավելի սիրուն լուծել ես ծրագիրը, մի քիչ ավելի քիչ կոդով, ոչ թե ուղղությունը, հա, հասկացա, բայց ոչ թե fourth cycle, այլ ամեն անգամ մի հատ թիվ էլի վերագրել, մի քայլ անել։ Եթե ես ուղղության վրա ենք, բայց էլի չորս հատ if, այլի չորս ուղղությունը, ամեն ուղղության պետք է նայել, եթե ուղղությունը սա է, ու այդ ուղղության տեղ կա գնալու, հերթական թիվը դնում ենք, առաջ են գնում, հերթական թիվը դնում են, եթե չէ, ուղղությունը փոխում ենք, ու կարելի է դրած թվերի քանակը հաշվել, ամեն անգամ, այդ քանակն էլ պետք է հենց ես վերևը, որ դու գրել ես for gen հավասար է 1, չէ, պայմանը, դրա փոխարեն կարելի է գրել, քանակը, քանակը փոքր է այն անգամ ինձ, Իսկ այն V++ պլյուսը բա ինչի տապետ։ Այդ V++ պլյուսը ես այն է այդ ուղղություն ստուգելու համար։ Ահա, ամեն անգամ ես fourth cycle-ը որ ավարտվում է, դու ուղղությունը փոխում ես։ Իսկ ներսում ամեն ուղղությամ գնում ես, քո լոգիկան տենց է, ամեն ուղղությամ
գնալ ինչքան հնարավոր է։ Ահա։ Նա հիմա անջատան շերը։ Հիմա բոլորին հարցնենք, այս մարդինի լուսումը քիչ թե շատ բարձր ավ, չէ՞։ Այս ով է լուսում այս խոսքը։ Չէ, նայեմ, որ ինչ։ Որ հետո ես լուծեմ։ Հա։ Հա, ես հենց ուզում եմ ասեմ, հիմա ամեն մեկ ինքնին աշխատի այս խնդրի վրա, թե հիմա կոլեկտիվ դրենք։ Ավելովա մենք նայենք հետո։ Հա, ավելովա դուք նայեք, եթե էլի հարցեր առաջանան, մյուս դասին դա գրենք։ Հիմա ուզում եմ կարողում ես խնդիր ասեմ։ Սպասեք, Տիգրանը ինչ որ խնդիր էր ասում։ Հա, ես երկու չափանի թե երկրորդ տրեյնինգի երկու չափանի զանգվածքը։ Էնի կարճ խնդիրա կարանք նայենք ամեն դեպքում։ Որնա կարճ։ Տիգրանի ասաց։ Ինչև էդ մի հատ հարց ամ էլի, սորտ կարելի է անել երկու չափանի massive-ը, ու եթե հա ո՞նց է աշխատելու։ Այսինքն, եթե ուզում ես երկու չափանի զանգվածի տողերը սորտավորել, այսինքն որ սորտավորվի ինքը ո՞նց է արվելու, ձախից աջ, վերևից ներքև, ո՞նց կաշխատի։ Ձախից աջ ու տողը իջնում է։ Գրադարանային սորտ ֆունկցիան, ասեմ, ալգորիթմի գրադարանային սորտ ֆունկցիան ինքը նախատեսված չի երկու չափանի համար։ Ինքը ենթադրում է գործ ունի մի չափանի զանգվածի հետ։ Բայց այդ իրա միջափանի էլեմենտները կարող լինեն տարբեր օբյեկտներ։ Մենք մի հատ թեմա կա, որ պիտի դեռ անցնենք ցեզ հետ, որը կոչվում է abstract։ Այ կարա ամեն էլեմենտը միջափանի abstract լինի, իսկ այդ abstract-ի մեջ էլի կարող ընկած լինի միջափանի զանգված։ Հա՞։ Հետո այդ sort-ը, sort ֆունկցիան ինքը մի հատ երրորդ պարամետր ունի, ոչ պարտադիր, որը կարելի է օգտագործել, կարելի է չօգտագործել։ Այդ երրորդ պարամետրի միջոցով կարելի է ասել, թե մենք ինչ ձև ենք ուզում, որ ինքը սորտավորի։ Եթե չկա այդ երրորդ պարամետրը, ինքը սորտավորում է ուղղակի աճման կարգով, չէ՞, այսինքն փոքրից մեծ։ Բայց կարող ենք մենք ոչ թե այդ ձևով ենք ուզում, այլ ուզում ենք, որ սորտավորվի, ենթադրենք թվերի երկուական ըստ թվերի երկուական ներկայացման մեջ մեկերի քանակի։ Այդ դեպքում մենք կարող ենք երրորդ պարամետր ավելացնենք, որտեղ ասենք, որ մենք սենց ենք ուզում։ Երբ ինքը հասկանա, թե եթե ըստ մեկերի քանակի ենք, չէ՞, հաշվում, այդ դեպքում ստացվում է, որ 9-ը ավելի փոքր է, քան 7-ը, որտեղ 9-ի մեջ 2 հատ 1 կա, երկուական ներկայացման մեջ 7-ի մեջ 3 հատ կա։ Բայց դրա համար ուզում ասեմ, հլա այդ սորտի մեջ մենք սովորելու բան ունենք։ Հիմա ասում եք, որ խնդիրն ենք նայում։ Կարճը։ Տիգրանը որն էր ասում։ Երկրորդ համարը։ Այն երկրորդը։ Երկրորդ համարը։ Հիմա մենք շերին գրած բան չունենք, չէ՞։ Չէ, ես այդ լիքը փորձեցի տարբեր ձևերով։ Երկրորդ համարը որն է։ Սիմետրիչնոս մատրիցը։ Այս 4 հոգի լուծում են, իրանք կարան ասում։ Հա, ասեմ ես։ Ինչ է պետք անել։ Ներմուծում ենք տողի երկարությունը, լայնությունը, հետո ներմուծում ենք այդ երկչափանի զանգվածը, որից հետո նշում ենք երկու հատ տող, ու պետք է իմանանք, արդյոք այդ երկու տողերի գումարները իրար հավասար են, թե ոչ։ Եթե հավասար են տպում է ես գումարը, եթե չէ, տպում է երկրորդ տողի գումարը։ Այսինքն պետք է հասկանալ խնդրի պահանջը։ Ընկեր Անդրասյան, այդ սխալը, այդ պետք է ոչ թե ստուգենք, այլ այդ իրանց գումարներն են հավասար, պետք է ստուգենք։ Այն տողերը, եթե հավասար են, մաստիկները հավասար են իրար, թե չէ, այդ համ տողերի անդամները, եթե էլեմենտ առ էլեմենտ պետք է ստուգել։ Ընկեր Անդրասյան։ Հա։ Ես էս բան եմ արել, գումարները հենց տողերին է հաշվել եմ, հետո տպելու համար պետք է, ընդեղ հետո էլ այդ տողերը հերթով ամեն էլեմենտ էս սրա առաջինը, նրա առաջինի հետ համեմատել եմ երկրորդը, երկրորդի, ասենց համեմատել եմ, գրել եմ, եթե հավասար է տպեմ ես ու առաջին տողի
թվանշանների գումարը, եթե չէ նո ու երկրորդ օղի թվանշանների գումարը։ Բայց ասենք այս երկրորդ օրինակում, որ դնում եմ, այս կա տպի նո 11, ի մոտ նո 10-ը տպում։ Այո, ինքնին խոսում է, այս տողերը ստուգեք, իրանք նույնն են, թե չէ։ Հա։ Հետո ասում է, հետո պետք է, եթե նույնն են տպել, ես եթե չէ տպել նո, ու ասում է տպեք, ոնց որ երկրորդ տողի գումարն է, որտեղ եթե նույնն են, ապա երկրորդ տողի գումարն ու առաջ տողի գումարը էլի նույնն է, էլի լինել։ Ստեղ իրան գրել են, եթե նույնն են, հետո տպեք առաջի տողի գումարը, եթե չէ երկրորդ տողի գումարը, բայց եթե միշտ տպենք երկրորդ տողի գումարը, սխալված չենք լինի։ Հա։ Ահա, հիմա քո մոտ ինչ պրոբլեմ է, ուզում ես նայենք քո ծրագիրը, Տիգրան։ Ես համակարգչով չեմ ասած, բայց կարամ ասեմ, մոտս կա դրած։ Ասես, ինչ կամ, լավ, ով ազում գրի։ Երանցիացեն, ես այդ խնդիրը լուծել եմ, իմ մոտ էլ չի լինում, բայց ոնց որ մեծամասն ճիշտ է։ Հանդրասն, ես շեր անեմ, ես մոտ ունեմ։ Ինչ է, պատրաստի լուծում, է։ Հա։ Հա, իսկ մարդ չկա, որ ուզենա ինքը գրի հիմա։ Նու, կոդը ունեմ գրած մոտս, բայց սխալ է աշխատում, էլի ու չի։ Օրինակ մերին, սպասեք, մերին չի կարա գրի։ Ինք կարմա շերինգ անի համակարգ չուվա։ Ինտե ես չիկի տամ կարամ գրեմ, թե չէ խնդիրը։ Չում են էրախիք։ Բայց խնդիրը պարսա չէ։ Հա, իմ մոտ ես նոն տպում ա, բայց գումարը սխալ ա հաշվում, 150 ա տպում։ Լա, ուզում կարաս քո ծրագիրը։ Բայց որ նայում եմ, ոնց ես հեռախոսով եմ, է։ Է, ուրեմն հեսա մերին բացում ա, հեսա գրում ես հիացումը։ Որ ուզեմ ես կարամ բան անեմ, իմ նոտբուկով միանամ, հեռախոսից անջատեմ, որ շեյր անեմ։ Դա արա, փաստորը ունեմ։ Ոնց հավանես, հիմա ինչ փոխում ես, թե մերին ագրել։ Հա, հիմա կարամ անում։ Դե շուտ արա։ Լա։ Հետաքրքիր է, հարմար է հեռախոսով սենց դասի մասնակցել է։ Համակարգչով է համար չի, թե համակարգիչները զբաղված են դրա համար հեռախոսով եք նայում։ Գրա Անդրեասյան, կարամ ես մի հատ մոտ իրանեմ իր հովանեսը բացի։ Ես։ Ինչ։ Հարցը նորից, Ռաֆի։ Ասում կարամ ես մի հատ իմ շիրանը միջև Հովանես ասացի։ Ահա, իհարկե, հա, շիրանը։ Այս խոսում էի ուղղակի իմ ձենը երևի լավ չէ լսում։ Հա, լավ չէ, դրա համար խնդրեցի գրկնես։ Գեր Անդրեասյան, կարող է որ մենակ S2 ստով գրենք, տինի ասենք մի հատ S1 էլ առանցին չհաշվենք։ Մենակ S2 հաշվենք ու բոլոր դեպքերում էլ տպենք։ Դե հա, բայց այդ ենք ասում։ Հիմա նայում ենք Ռաֆիի ծրագիրը։ Ուրեմն սկզում NM ներածեց։ NM ներածեց, մի քիչ տարօրինակ է Ռաֆի, որ ժինսենս էս օգտագործում, մենք են այբուբենի ին հաջորդող տառն ենք էլի օգտագործում, որպես կանոն, ոչ թե G, այլ J։ Լավ, հետո անցնում ա, սպասի, այս NM-ը ու այս մատրիցը կարդալուց հետո դու պիտի ներածեիր ևս երկու հատ թիվ։ Այդ թվերը չէի հասկանում, ի՞նչ թվեր են կարող դրանից հաստատել։ Ինքը տողերի համարներն են։ Այն տողերի համարները, որոնք որ պետք է համեմատել, դրանք չես ներածել։ Այդ դրանից ցախ։ Ինքը Անդրեասյան, ես մի հատ ցխալ կտամ։ Այո, ես եկա։ Բենսեն ինչի են հավասար։ Ինքը Անդրեասյան։
Զրոյի երրորդին 1/3-ի գումարն ես հաշվում։ Այլ ինչ կա։ Այն իրի մեջ վերջում ներքևում 23-ը 2 հավասար։ Ամեն։ Էսի հա։ Ա։ Չէ։ Ա 1-ը 25-րդ տողում։ Հանց 25-րդ տողը կոմպիլատորը, իսկ այդտեղ վերագրում ա։ Ահա այդ այնց այդ warning էր տվել։ Նու էս։ Այո, ես 25-րդ։ Ռասյան։ Լավ, մի հատ ուրիշ սխալ կա։ Հենց խնդրի սխալը։ Ուրեմն այստեղ այդ 21-րդ տողում, որ ինքը ստուգում է, բանը այդ մաստիկները հավասար են թե չէ, ինքը տալիս է F-ը հավասար է 0, որ հետո ստուգի, եթե F-ը հավասար է 0, նո կամ ես չմամ այդ ինչը։ Բայց հետո ինքը else F-ը անում հավասար է 1, այսինքն եթե ինչ-որ տես դեպք անում, երբ որ հավասար չի, դրանից հետո հավասար եթե լինի, ինքը 1-ը այդ F-ը սարքելու է, ոնց որ ինձ ասեմ ինքը այդ 1-ը կորցնելու է այդ արժեքը։ Հա, սպասի, Հովանես, պարզա, քեզ ինչ ասում։ Հովանեսը չի Ռաֆինա, բայց հա։ Բայ Ռաֆի, Ռաֆի կներես, պարզա, ինչ սխալում ես։ Հա, այսինքն մենակ կամ առաջի կամ վերջի մասնիկն է, էլի ստուգում։ Հա, տրամ, սա տրամբանական սխալ է, այդ որ if A0-ին հավասար է A-ի, A1-ի, չէ՞։ Փաստորեն ամեն քայլին դու կամ F1-ին ես վերագրում 0, ամեն քայլին F1-ին կամ 0 ես վերագրում կամ 1 ես վերագրում։ Արդյունքում ինքը վերջի քո էլեմենտի արժեքից կախված է լինելու 0 կամ 1։ Սա ճիշտ ո՞նց է հիմա պետք գրել Ռաֆի։ Այսինքն հեսա մի վարկեմ մտածեմ։ Ահա։ Երբ պետք է նոտը պես, եթե F1-ը 0 լինի, չէ՞։ Հա։ Իսկ F1-ը 0, եթե որևէ երկու թիվ իրար հավասար չեն։ Հա։ Հա, ուրեմն դու պիտի F1-ի սկզբում for ciklits առաջ 1 վերագրեիր։ Ciklits առաջ, իսկ ցիկլի մեջ, եթե որևէ թվերի զույգ կա, որ իրար հավասար չեն, F1-ին վերագրենք 0։ Ելանաց Elzi։ Հա, հետո հա։ Հա, ես բանի այն։ Ես պետք է անում։ Հա, հասկացա։ Իսկ ես return 0-ի գրեմ յանքայինց ու grace out-ն ու հակարակ էլի։ Դից էլ կարելի է, հա։ Մեկ էլ մի հատ էլ հա։ Առանց դրոշակի։ Այստեղ բայց եթե անկեր Անդրեյան, եթե այդ իրանց այդ արժեքները իրանց միաժամանակ էս հետն այդ նույն ֆորի մեջ հաշվում, այդ չի կարելի միանգամից return 0 անել, որովհետև արժեքը միանգամից բան չի անի։ Այո, ճիշտ է։ Չէ, ես առանձին արել։ Դա էլ ճիշտ ասում։ Ինքը երևի նախորոք է հաշվում։ Ահա։ Հեսա ոնց որ Ռաֆի նախորոք է գումարները հաշվում։ Եթե նախորոք հաշված ունես, կարելի է այդպես։ Որ Cout եմ տալիս, բան անում, ինչ որ 6 հատ տպում էլի, այս ամբողջ շտողի գումարը չի հաշվում։ Այդ ինչպես կարա լինի։ Ամ գրել ես փոքր n-1 դրա համար։ Այս n-1-ը n-ով է փորձում եմ էլի 6 հատ տպում էլի։ Չէ, որ n-ը գրես։ Այդ կամ ինչ է։ Ին փոքր n գրել, դա քո ճիշտ կտպի։ Անդրեյ, ի՞նչ կարելի է միտեղ ին առաջին բանում գրեփակագծում, միտեղ երկրորդ։ Հասկացա, ոնց միտեղ առաջին։ Հա, օրինակ 13-րդ օղում ներածել ազանգված առաջին փակագծի մեջ այն, իսկ 16-րդ օղում ին երկրորդ փակագծի մեջ է։ Հա, բանդը մեզ արդեն ավարտել է, չէ, այդ առաջ ֆորցիկլեր ավարտեցին, հետո ին ազատ փոփոխական է, ոնց կուզենակ օգտվի։ Ինչ Անդրեյան Ռաֆին սխալ դզեց։ Ինչը։ Այստեղ դու վերաբերում ես միքը բաներ ունի ուղղելու։ Չէ, ուզում ասեմ, այստեղ որ F1-ը ինքը սկսում հավասարա տանում 1, ինքը այդ երբ որ հավասար չի, պետք է դի հակառակ բնունի, այսինքն 0 պետք է արժեք տա, հետո եթե ստուգի տակը, եթե 0 է, նա ուղղեց այդ կոնստացը։ Հեսա մի վարկեն։ Բայց էլի բանկա ուղղելու էլի։ Որնա ուղղելու։
Բայներ ու թիվը որ պետք է ներածել, դու 0-րդ ու 1-րդ տողերն ես իրար համարում։ Հա, ճիշտ է։ Կոնկրետ պիտի էլի ուզում եմ հասկանամ հիասքալ տպում։ Հա, կոնկրետ այդ մոմենտը, հա, հա։ Մեսա նո 7 հա տպում ու չեմ հասկանում քի։ Պիտի 10 լինի, չէ՞։ Հա։ Ну, стерес нон կարևոր չի էլի, գումարնա 7 տպում։ Ահա, բան, ինչի 7 տարա։ Կամ ցենա տպում, թե բենա տպում, թե կապ չունի։ Ահա, որովհետև դու միջև են ես հաշվում, քո ամեն տողում էլեմենտների քանակը m-ա ոչ թե n։ Այդտեղ միջև m-ա պետք կնա։ Ինչ ընդք պետքա երկաթ ընդիվում ներմուծի։ Հա, իտալական ինք ուզում ես սխալով է, ես բավը, հետո նոր են մեկ ուղղը։ 7 հատ տպում։ Էլի 7 տպեց։ Ես այսօր համարյա էսի սենց փոխելով բանով, գումարելով հանելով անում եմ, չի լինում ոչ մի տեղ։ Չեմ հասկանում ինչից կարար, էլի։ Ինքան դրսեն ես ոնց որ հասկացա։ Ասեմ ինչն է սխալը։ Ինքը այդ երկշաբանի մասին այնտեղ ա ինքը ոչ թե ա i 0-աներ, այլ ինքը ստուգում է a 0i։ Ճիշտ է, 0-երորդ տողի 3-րդ էլեմենտը։ Ա, վայ ճիշտ է, վայ տող, վայ։ Ա, մեր ժամանակը վերջանում է։ Հա, մենք ու պիտի 5 րոպե դասընթացանանք։ Լավ, հնարավոր ես չեմ տեսնում։ Ոչ շատի վատենա, որ դեպականել էլ չլինի։ Հա, վիզուալի այդ խնդիր կար, դրա համար եմ սրանով գրել։ Բայց գնում աշին միջև եմ, N-M, այս դու ներածելուց, հա, դու ներածելուց ես սխալա ներածում, դու ասում ես 4 տող 3 սյուն, բայց ներածում ես հետո 3 տող 4 սյուն, պիտի ոչ թե 4-3 տաս, այլ 3-4 տաս։ Տեղ։ Ես այս n1-ն ու n2-ը ավելացեցի, այստեղ ներմուծեցի։ Minus 1 i 1 2 -1 i, լավ։ Այս f1-ի բառն էլ սկսում եք ես վերագրում, հետո անցնում ես եթե հավասար չէ 0։ Դե ոնց ասած, սա չի աշխատում, օրինակի վրա պիտի աշխատի արդեն։ Վերկեն մետ օրինակը։ Հուսա։ Կոպի չի լինում անել։ Չէ, չի լինում, չեմ կարում։ Դե իրար հետևից չի էլի։ Ա, ես մի վերկեն։ Ոս ու վերջում, դի մեկ երկու տարի։ Ինչեր անդրասյան ստեղ N ու M-ը բան է, ինքը իրար կողք աստին արել, բայց ես օրինակում իրար տակտակ ագրելու։ Դա սինի համար դա կարևոր չի։ Հա։ Հա, ինքեր կուտեղ էր հասկանում է։ Ոնց որ եղավ, ես 10 է տալիս, մի հատ հակարդ որձեմ։ Դե, ես ծեպեն կարվա տեղերով խառնել ես։ Ես 10։ Չէ, չես խառնել։ Թեկուզ ես ասում եմ, որ երկու դեպքում էլ եթե ցենտրպես ճիշտ կլինի։ Հա, լավ, դե դու սա կարաս, չէ՞, ուղարկես։ Ուղարկի, որ սենց բանով ես շելով ես աշխատում, պիտի ֆայլս արկես, կոպիան ես ֆայլի մեջ, հա։ Հա, ես երկուն է, որ բան է լինում, կուղեմ։ Եղավ, ես էլ պարզեցինք։ Հա, մերսի։ Միշտ ինչեր։ Անդրեյան, մենք այս կողմ խնդիր բան անել, հարցնել։ Հա, թե տրեյնինգի բաներն ենք նայում։ Տրեյնինգից է դա։ Հա, դե դրանք տրեյնինգի մատրիցով խնդիրներն ենք ուզում, թե ուրիշ բան ես ասում։ Տրեյնինգի այդ երկրորդ տրեյնինգ, այդ ասում եմ վերջին գրած տրեյնինգը երկու չափանի մասիվների ամենա վերջին, այսինքն մերքան։
մի օր եկեմ մտնեմ դեսնեմ որ խնդրին է ես դա բացել միջը դու ասում ես որ ստափակում եմ ստափակում եմ ստափակում եմ ստեղ է տրեյնինգը երկրորդ տրեյնինգի որ խնդիրն եք ուզում Ամեն դեպքում առաջին ու երկրորդը մի հատ հետո նայենք, էլի։ Անբն։ Հա։ Ամեն կողմ չէ, իմինի այդ բն time limit-ը տալի չեմ ճակում ոնց դզում։ Time limit։ Չեմ տեսնում ու վերջացում։ Ամեն կողմ 7-րդ համարը։ Մարտինն եմ խոսում։ Մարտինի բան լավ մի հատ այն մի ձևով չես արել այն սքամփով բան Գոնա հեսա հավալյան Տիգրանը լուծել է ֆիլիա լուծել է ես Բայարչյան Տիգրան ձեր խմբից է հա ես ախնելա լուծել ես մոռացում եմ խնդիրը մի հատ վերհիշենք այն դրոշի խնդիրներ դրոշ ասում է դրոշը պիտի NM չափի լինի NM-ը միջով 100 10 գույներից որը մեկով այսինքն գույնը ստեղ թվանշաններն են էլի 0-ը ու պիտի շերտավոր լինի այսքան մի տողում նույն թվերը ու ներքևի տողը հանկարծ նույն տողը չէ լինի բայց մի հատ ներքևին է կամ մի հատ վերևին է այսինքն թե 0001110000 լինի էլի նորմալ է ոնց հա դեթի բնականա որտեվ NM-ը 100 է ոչ թված ավջիշ էս մաշում ինչ բան այսինքն պետքա տպել ես եթե բոլոր ամեն տողում բոլոր տվանշանները նույնն են եւ հարևան տողերը տարբեր են։ Չէ, այդ երկու պայմանը, ճիշտ եմ հասկանում։ Հա։ Դրա համար էս երկրորդը նոյ հատվում, որտեղ է 0, էս 0։ Իսկ ստեղ նոյ հատվում, որտեղ է 2-ը խանգարեց։ Եթե 0 լիներ, ես կտպեմ։ Լավ, էս հասկացանք խնդիրը։ Հիմա զարմանալի է, որ Մարտինի մոտ ասում է time limit-ը։ Այսինքն, ավայ չէ, time limit չէ, սի ուրիշ խնդիր է։ Պատասխանը 8-րդ տեստում։ Չեմ հասկանում, ինչ է այդ Մարտինի լոցումը։ Ուրեմն մներացես, եթե ես ինչ ասում ես, եթե այնը մեծ է 10-ից տպել նո։ Հա, այդ եթե խալիս հետո է ուզում ստուգի, այդ այն դեպքն է, երբ որ ասենք այդ 10-ը դիտիվա չէ եթե 10-ից բանա մեծա ինքը ավտոմատ արդարանալ բանա չի կարա ճիշտ լինի որովհետև 10 հատ բայց հարևանները չպիտի նույնը լինեն նենց կարա հարևանները պիտի նույնը չունեն այս քո մոտը պելը սխալ է հա լավ որ սխալ եմ հասկացել բայց դրանից թեստի վրա է քո մոտ այ հենց այդ է դες քես թեստ եմ տվել 2019-ն է բայց ես սա Հələվ անկյան դաշամ այդ կարող եք այդ նախորդ ուղարկածի մի հատ մեջ մտնեք նախորդ ուղարկածի նախորդ ուղարկածի վերջինի մեջ մտնեք ուհ ուրա հեսա Մարտինը դես չեմ իշում պրոստ գույն ձայն գրել թե չէ ու ստավ քես կարմրացրել ա ու վերևն էլ տես ասում ա որ սահմաններից դուրս ես եկել բայց ի՞նչն ա սահմանից 11 ա վերցրել քես ասում ա 100 ա Ոստեղ 11 էս վերցրել։ Նայեք, ընկերներս, ինչ իրավիճակը։ Ես այդ ամենաառաջին ու մետի նկատել եմ, երկրորդում դզել եմ, բայց երկրորդում սխալ բան եմ ավելացրել։ Հա, եթե սա ու այստեղ մնացածը ճիշտ է, հլա նայենք։ Ստեղ անցնում է, ասում է, եթե այ եթե առաջին մենակ առաջինը ես համատում։ Հա, լավ, կարելի է։ Այսինքն, եթե այս նշանակումա, եթե երկու տող հավասար են հանկարծ, առաջիները
համարում եք այդ առաջները հավասար են մնացածներին էլի հավասար է դա Գեր Անդրեասյան բայց իմ մոտ առանց պրոբլեմների է բայց թե ամենակ առաջին սյունը նայում ընկեր Անդրեասյան դե եթե առաջիները հավասար չան ուրեմն արդեն նոյա էլի ճիշտ ասում հա հա լավ հասկացա Անդրեասյան եթե մի տողում երկու հարևան իրար հավասար չեն բայց մարդին այդտեղ սահմաններից դուրս է ստանում Ես մեկը մեկից է սկսել հասկացան։ Հա, ես էլ եմ մեկից, հա շատ լավ է։ Այս ծրագիրը, եթե դու 11-ը սարքես 101 կամ 110, նա 0 ավելացնես, պիտի որ անցնի, կարաս անես։ Ահա։ Ոնքեր Անդրեասյան, ստեղի է 2-0 գրել, մի հատ է սկսպի ֆուն։ Դա նորմալ է, որ ասում ավարտում է ծրագիրը վերջացնի։ Եթե նույնը։ Ասում եմ, եթե նոր տպեցի, ուրեմն պրծնենք էլ, բան չկա անելու։ Հա, հա, հա։ Ինչեր Անդրեասյան, ես իմ մոտ այս նույն ծրագիրը համարը գրում եմ, բայց որ առանց պրոբլեմների էր գրած, ինքը ոնց որ երկչափանի չէր համարում էլի։ Այսինքն, օրինակ առաջին տողը գրած է 000, ինքը էդի որպես մի թիվ է համարում։ Հա, դու ինչ ես արել ուրեմն կոմանդ, դες էլ Մարտինը չար արել։ Որ չարանեմ, հիմա ճիշտ կլնի։ Հապա պետք է չարանել, որտեվ Չարը տողով է, որտեվ։ Սա տողերի խնդիր է, ոչ թե թվերի խնդիր է։ Գույներ են, էլի։ Հա։ Հա, լավ է, սա կորտ։ Տողերը։ Իսկ այդ return 0 գրելը արագացնում է ծրագիրը, թե in principle ոչ մի օգուտ չի տալիս։ Նու, թե որ քեզ ավարտում է, արագացնում է։ Ավարտում է, հա։ Հա։ Որ դե դարձ։ Կարելի է բուլյան փոփոխական հայտարարել թրուֆորս վերադրան հետո վերջում ստուգել, եթե թրուա ես տպել, եթե չէ մոտոպել, մի տարբերակն է դա։ Անդրեասյան։ Այդտեղ մի հատ նյուանս կա, այդ որ եթե ես այդ return 0 չգրեի, ինքը կարող է երկու հատ no բանաներ, որովհետև եթե սխանա կարող է այն մարդը մնացածը, որ արդեն return 0 չգրեի, ինքը մնացածը ստուգեր, ու կարող է այնտեղ էլի ինչ որ no, ինչ որ if-ի մեջ մտներ, որտեղ որ էլի cout no է անում։ Այդ էլ է բան։ Ճիշտ է այդ return 0։ Ուղղակ ես ասում, հա, մի տարբերակը դա է անում։ Գեր Անդրեասյան, կարաք մի հատ սրա առաջինն է, ենք էնպես մոն խնդիրը։ Դրա վրա Ահագին պարկետի։ Ես B խնդիրը լրի բազացիմ, չէ, ով չի գրել, ով չի լուծել, հիմա արդեն կարա լուծի։ Ահա։ Մեսիս քիքան փորձել է, նորնա գրաֆինա փորձել, չի ստացվել։ Գալստյան Արեկի մոտ չի ստացվել, 7 հատ փորձ արել Գալստյան Արեկը։ Նա հետա քրքիր է, երկրորդ թեստը չի անցել։ Ինչն է սխալը։ Ինչի AJ-ի ոչ թե AJ-ին Արեկ։ Ասենք չի սին աշիի։ Միշտ մենք գրում ենք այժի։ Իսկ ընդ է գրելա աժիժի։ Դա ես հավասարը պիտի երկու հատ հավասար լինի։ Այստեղ պետք է այժի գրել, վերևի ֆորցիկլում ինքը իր փողերն անդրել, բայց ոնց որ այժի եմ գրել, ուղղակի որ տենց լիքը փորձ մեջ է լինում, ասի կարող է դա ինչ-որ։ Հա, չէ դա։ Չգիտեմ։ Հա, բախ Բախտի ինչ է ասում, ասում է շատ է փորձել։ Ասում է մեկից սկսած, ասում է այստեղ էլ գրել է այժին, հա, այստեղ էլ այժի։ Ինչ որ մեկը պիտի լիներ -1-ով, կամ +1-ով, +1-ով։ Այդ չէ, մեկը գրել է այժիժի։ Հա, այս այժիժի։ Հա, այդ անկինագիծն է։ Եթե այժին հավասար է անկյունագծին այդ գիտեք չէ անկյունագիծը եթե ինդեքսներն են իրար նույնն են ուրեմն սա գլխավոր անկյունագծի վրա գտնվող թիվը իսկ սա երրորդ օրը երրորդ Իվարյան ի՞նչ այդ անկյունագծի բաժը չհասկացա Եթե եթե երկու ինդեքսներն են նույնն են, ուրեմն այդ էլեմենտը գտնվում է գլխավոր անկյունագծի վրա։ Հա, հա։ Գլխավոր անկյունագծը այսօր ցախ վերևից կրմած է ճաշնակը։ Ես ոնց որ անցած թեստի մեջ փորձել եի AI-ով, այլ երկրորդ թեստի վրա սխալ էր տվել ինձ։ Այն անցած խնդրում այդ մասը պետք է գրել E+1-ի։ Իվարյան, բայց ինքը էլի չարով արայում, թե։ Ա, դիպնեն ինքը պիտի չար լինի։ Տես քանի աշխարհ գտանք։
Այսքան է չարը երբ պետք է օգտագործել։ Պետք է չարը երբ որ տողա, ստեղ որ ասում է դնայը կա որ ամբողջ տողը զրաներով աճի։ Որ պրաբլներով չի երկում եք։ Հեռացրած։ Ահա, լավ, բարձր։ Okay, Անդրեյան, իսկ ասենք բա որ եթե չար չեմ գրել, ինչի առաջին թեստը անցել որ այդ ոնց է անցել։ Ասեն, որտեղ առաջ թեստը, կոմոդ էս 3-0 կարծում եմ որպես 1-0, հետո 3-1-ը 111-ը կարծում 222, այսինքն կոմոդ սենց հալինելու։ Ինքի Անդրեյան իմ մոտ անցավ, այդ մասիվի չապսերը դզեցի անցավ։ Ուրեմն հլա տեսնենք ես իրոք հետաքրքիրը, մատրիցը գլոբալ է, չէ, ես 3 թիվ ա կարդալու քո ծրագիրը, ու այդ թվերը զարմանալի իրոք ինչ ասա անցել, որտեղ քո ծրագիրը ստեղ պիտի n-ը m-ը 3-3, 9 թիվ պիտի կարդալ, բայց 3 թիվ ա տված, ինքը պիտի սպասեր, մինչև մեր time limit պիտի լիներ, որտեվ այդքան թիվ չկա։ Ուժին ա մեկից, այսինքն այս թվերը ընկնելու են ուժին, որ մեկից ա, փաստորեն 9 էլ 1 ա, 1-1, 1-2, 1-3, այդտեղ են ընկնելու։ Ահա, հետո լավ է, ես դեսեմ մի հատ հարցամ կապրան, ես ծրագրի վրա գերեվ արի։ Ահա։ Վերջը սա եկեք ցած ասեմ, էլի չեմ ուզում սաունայեմ, ես բախտի բերման բացել եմ։ Պետք չի։ Ընկեր Անդրեյան, մի հատ հարց կարամ տամ, կակրազ ես խնդիրն էլ կստուգվի այդ գրածը։ Կարանք մի հատ այս կոդը կոփի անենք Visual Studio ու դեբագ անենք, process-ը մոռացել եմ ոնց էին դեբագ անում, որ քայլ առ քայլ աշխատում է։ Կակրազ կտեսնենք խիա տենց եղել։ Դե լավ, ուզում ես ստոպ տամ, արա, դեպական էլ եվ երիշինք։ Չէ, ես չէ, ինկատի ունեմ այդ կոդը մի հատ ցույց տակ ոնց են դեպակ անում, Visual Studio-ով։ Այդ դեպքում ես այդ կոդը ունենք նայում։ Իմը ռուսերն էր, այդ ին կոդն էր։ Որտեղ խաղացի, գալստեղ Մարեկի կոդն է ինք նայում։ Իմը ռուսերն է Visual Studio-ն։ Ահա։ Բան ես կարամ, բայի կնոպքեն չէ կարաց է գտնիք։ Հա տեսնեմ Տիգրոնյան նարեկի ինչ արել, սա գնում է միջև են։ Ձեր էկրանը միացրած չի։ Ա, միացրած չի։ Սա Տիգրոնյան նարեկի ծրագիրն է, այդ խնդրի։ Ստեղ ներածում է անում է, հիմա ես անցնում է տողերի վրայով, անցնում է աշյուների վրայով, ու հաշվում է, թե քանի հատն է իրար հավասար, հա, բայց որ մի տողին է հաշվեց է Տիգրանը, նարեկ, հետո չպիտի ես քաունթը նորից զրոյացնես։ Հա, ոնց որ պտի։ Հետո սրա էրզը, ստեղ ասում ես, եթե այժին հավասար է, այժի պլուս մեկի, եթե էրզ, էր պետ չի ստուգել, որ հավասար չի։ Գետ Անդրեյան, չէ, բայց չեմ զրոյացնում, վերջում ստուգում եմ, վերջում դու քաունթը ստուգում ես, արդյոք ինքը n անգամ n մինուս n-ին հավասար, այսինքն բոլորի քանակը հանած մի հատ տողի քանակը, մի հատ շունի, դե n-ը, ա n-ը, հա, մի հատ շան քանակը, ա լավ, բայց ես մեկը բարձր չէ, որ հակառակ դեպքը պետք չի ստուգել, որտեղ եթե հերս, ուրեմն հավասար չէ, այսինքն եթե հերս դու կարայի գրել, այս էլ է վատ բան, որ բրիք ես անում, բրիքը որ եղավ էլ ես նոն չի տպելու, որտեղ հենց բրիք եղան ընթացվում այլ իրա հետ է պետք է տեղերով փոխել,
Բայց ոչ թե բրիկ, այլ մենք արդեն գիտենք, ռետրո զրոյա չէ, պետք որ ամբողջ ծրագիրը ավարտվի։ Այսինքն ոնց որ թե այդ պահը կա, որ եթե սա հավասար չէ սրան, ուրեմն նոյա տպել ու բրիկ, եթե սա հավասար է սրան, պետք էր, այս քանակը պետք չէր հաշվել, պետք էր մենակ ասել, եթե սա հավասար չէ սրան, նո բրիկ, եթե սա հավասար է սրան, նո բրիկ, բրիկ չէ, նո ռետուն զրո, եթե սա այն նո ռետուն զրո, ստեղ էլ առանց իֆի կտպեինք, որտեղ եթե եկել աստեղ ուրեմն ես սա էլի, եթե ստեղ հասել է. Բայց ես ուզում եմ մի քիչ ավելի լուծմանը մոտիկ քիչ սխալոտ ծրագիր գտնեմ, դրա վրա դեպագանեմ։ Դի էլս պտի անենք։ Հլա տեսնենք ստեղ, այ մերի մոտ, ու միջև 17-րդ տեստը գնացիլը։ Եկեք այս ծրագիր նայենք, սա երևի ավելի մոտիկ է։ Ներացեց, տեսեք չարա հայտարարել, ներացել է, հետո գնում է, եթե այժին հավասար չէ, այժին ասում եքի, այլի բրիկներով է, հետաքրքիր է, այս բրիկը իտեղը եթե գրենք ռետուն զրո, կողվի։ Ինչ Անդրեյան, մենք կարող ենք միշտ ամենաներքև, որ այնտեղ տեսեք, որ թեստի վրա սխալ անել, պրոստը կարող է այնտեղ երկու հատ նոյա բան անել, այդ սխալը կարող է լինի։ Նայենք, նայենք, որ թե 17-րդ թեստը, այսպես թեստը, ու տեսեք ինչ թեստը, տողերի քանակը 100-ը, բայց մի էլեմենտ առնեց, սենց եզրային դեպքը, պատասխանը ես է, բայց ես ինչ ասում, end of file, այսինքն իրացրագիրը բան չի տպում ատեղ, անսոր, այդ թեստի վրա։ Որտև հաջորդ չկա, որ համեմատի հետ է։ Հիմա ուզում եք ես ծրագիրը դեպագանենք։ Հա։ Այդ նույն դեպի թեստ կտար, բայց ավելի փոքր։ Հիմա ես սա կոպի եմ անում, այս ծրագին ես աստեղ կա սկապիրվից, կոպի եմ անում, ին վիզուալ է ես սա, այս ես ուսանողների հետ ասելյանում, հիմա սա կլոս սլուշը։ Ընկեր Անդրեյան, այդ դեպագի իմաստը ո՞ն է, ինքը ուղղակի տող-տողա ստուգում է, հետևում ես ոնց է քո կոդը աշխատում։ Հա, այսինքն հալա։ Սա ինչ դնեմ սրա անունը, մերի ծրագիրն է, չէ՞։ Plug. Plug Mary. Plug. Ha, plug. Ինչ flag? Plug, ha, խնդրի անունը flag-ն է, այդ էր. Plug. Մի հատ էլ M որ էս Mary ինն է. Ես ինձ մոտ ինչ ասում, սխալ համարեց, ես տողը սխալ համարեց ինչի, ես ինչ ասանց, ինկլուդ սրինգ չկա ընկեր Անդրեյան ոնց որ։ Հանս, սիստրինգը ինկլուդ արել, բայց լավ է, սին հանեմ, սարքենք սրինգ։ Բայց տեսակ չէ, դա կոմպիլյատրից է կախված, կոմպիլյատր կա, որ այդ սթրինգը որ չես գնում, ինքը ճիշտ է համարում, բայց կա որ սխալ է համարում, հիմա հետաքրքիր է, հիմա եթե ես աշխատացնեմ, ու սենց դեպք եմ տալիս, ընդ է 101 էր, ես 4 մեկ եմ տալիս, ու հիմա պիտի 4 հատիվ, չէ, ասեք 1, 2, 3, 4 տուվեցին, սրան պիտի տպի ես, սիստեմ պաոսա պետք դնել, սիստեմ պաոս,
Հիմա որ աշխատացնեմ։ Ուրեմն նորից 4 մեկ։ Չորս մեկ եւ իրար տակ 1 2 3 4։ Ատեսեք, բան չտպեց, հա՞, բան չտպեց։ Հիմա եկեք սա ուզում ենք դեպագանենք։ Դե ես չեմ ուզում մնաս դեպագանենք։ Դե հա, բարձր որ այդ դեպքը իր մոտ, բայց զարմանալի է, չէ՞, ես վերջում ինքը տպում ահանս։ Բայց երևի իր անսը արժեք չի ստանում։ Ստեղ որ հայտարարում է, այս անսը։ Ո՞տեղ string անսը։ Թե այն string ինքս դա անսի նոյա վերագրում, ես վերագրում։ Բայց փաստորեն ոչ մի։ Կարող է for-ի մեջ չի մտնում, ընկի Անդրեյան, կարող է for-ի մեջ չի մտնում։ Մենք կտեսնենք, մենք ինչ որ ընդհանրություններ ունենք։ Ես հիմա կուրսով ուզում եմ այստեղ տեղադրեմ, որ միջոցներ ինքը մի անգամից աշխատի, ստերս հետո քայքայ գնանք։ Ու հիմա սեղմում եմ Ctrl F10։ Հա, ընկեր Անդրեյան, ես ոնց որ թե հասկացա որտեղ է սխալը։ Հա։ Այդտեղ for-ի մեջ երկրորդ for-ը որ գրածա, ես G1-ից եմ սկսում, որ թե 0-ից դրա։ Ու այդ երկրորդ for-ը չի աշխատելու։ Հա։ Որտեղ մեզ մոտ G0-ը է։ Հիմա տեսեք, տալիս ենք 4-1, ուստեղ 1, 2, 3, 4, տվեցի չէ, հիմա գալու է այն դերին սլակը տեսնում եք, չէ, եկավոտեղ կանգնեց դերին սլակը, այսինքն հիմա մենք այդ տողի վրա ենք, ուստեղ ես կարող եմ գրել, օրինակ ուզում եմ իմանալ, ին ինչի հավասար է սպահին, ժինկա, մենք երկու հատ։ Բայց ինչի՞ տպեց -85-89-ը։ Դե որտեղ իրանք հայտարարված են, հնարավոր որ այս վերագրումները չեն աշխատել, դրանք ոնց որ պատահական արժեքներ են։ Հա, ազատ, այդ որ ասում եք ազատ փոփոխականն է, դա։ Քրիսիս ինչ որ սխալ բան արեցի։ Դուք եկա պիտի ես ուղղակի ուզում եմ դա կլիկ անեմ, նորից կարող եմ։ Եթե ուղղում որ ժեն 0-ից մի։ Հիմա սեղմում եմ F10, ինք առաջա գնում, մի հատ էլ F10, ու տեսեք, հա, իրոք ենցիկլը չաշխատեց, իվ անսը հավասար են նոր, բայց անսը նոր չի, ուրեմն նորից գալու աստեղ, էլի եկավ ստեղ, ին արդեն մեզ մոտ 2-ը, ին դարավ 3, ավարտվեց, հա, հասկացանք, չէ, դե մերին արդեն նկատել էր իր սխալը, դե հիմա պիտի սխալ ուղենք, դրա մասը անում ենք debug, stop debugging, այս ռեժիմից դուրս են գալիս, հիմա սխալը նա, որ համարում եմ, որ մեկից ավել է, որ առնվազն սյուների քանակը, ոստեր ենք ուզում է նախորդի հետ համատի, բայց մեզ մոտ մի հատա, ոնց ուղենք հիմա այդ դեպքը։ Թող ոչ թե նախորդի հետ համատի, այլ հաջորդի հետ համատի։ Այս իշնա չէ, որ վերև ներքև էլեմենտներն է համատում։ Սիֆը երևի մենք տանենք, Այն ում ծրագիրն էր, որ մենակ առաջ էլեմենտներն էր համատում։ Իմ։ Այդենց հանենք, այսինքն ես… Մարդինի։ Հա, ես իսը տանենք… Ես փորից հանենք… Այն մյուս փորի տակը դնենք համաձայնետ։ Այսինքն ես սենց բան եմ առաջարկում։ Այստեղ ես if-ը, ես հա կոպի եմ անում, ես իրան նոյով ու բրիքով, բերենք ստեղ, ու ես կայի տեղը գրենք 0, եթե i 0-ն հավասար է i պլուս 1 0-ին, ասին վերագրել նով ու բրիք, բայց տեղը մի հատ պրոբլեմ կա, Եթե սենց թողնենք, որ ին դառնա n-1, ես i+1-ը դուրս է գալիս սահմաններից։
Բայց դա մենք ուզում ենք շարունակվի չէ հետո այս երրորդ օրի բաները առանցում հաշվի։ Ու ինչ առաջ վարկում է։ Կարող է այս ֆոր ցիկլը առանձին թողնենք։ Սա մենակ տողերով այս առաջ էլեմենտները ստուգի, հետո նոր մի հատ էլ ֆոր ցիկլ դրենք, որ այս մենակ այս մի գործը անի։ Այո։ Երևի դենց ավելի ճիշտ է։ Դե ուրեմն ստեղ այս փակագիծը ճնշում եմ։ Սա մենք ստուգեցինք, որ առաջիները իրար հավասար են, թե չէ, ու ստեղ դարձնում ենք n minus 1։ Ու ստեղ նորից գրում ենք for in հավասար է 0-ին փոքր n is equal to plus։ Ինչ Անդրեասյան։ Մենք համար ստուգում ենք։ Եթե իշին հավասար չէ իշի մինուս մեկի, ասին վերագրել նա, բայց ինչ կա երեն։ Այս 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 կոպի է արել, այս անում են։ Ընկեր Անդրեասյան, բայց ընդեղ վերևի ֆորում փակագծեր չդրեցիք։ Արեցի վերևի ֆորի փակագծերը։ Այս այսն էլ եմ անում իմիջ վերոց։ Քսան մեկերորդ տողում, հա։ Ես էլ եմ սաղանում։ Ես էլ եմ հանում։ Թնդրեկու փակագիծը։ Ասեմ ինչի։ Ես անսին մենք սկզբում վերագրենք ես։ Ինան սկզբում վերագրենք ես։ Ու հետո արդեն ինքը ես սա հենց պայմանը խախտում եմ, նոյենք վերագրում։ Չի կորնակ ստեղ պայմանը խախտ վրա վերագրում ենք, նո։ Ստեղ է պայմանը խախտվում է, երբ որ որևէ մեկը իր աջ հարևանին հավասար չի, չէ՞։ Ձախ հարևանին։ Եթե որևէ մեկը իր ձախ հարևանին հավասար չի, ուրեմն վերագրում ենք, նո։ Այս բրիկը կարամ հանեմ, որտեղ եթե սենս բան մի քանի հատ է, թողելի նո վերագրի։ Ահա մի քանի անգամ, դե բրիկ ուղղակի արագացնում է ծրագիրը, բայց արագացնելու ամենալավ եղանակը մենք գիտենք արդեն, ոչ թե բրիկ այլ ռեթուն զրոնա։ Այսինքն ինքան այն նույն ֆունկցիան կկատարի, ինչ բրիկը։ Դե այս բրիկը մենակ էս ներսի ցիկլից է հանելու, դրա համար մերին մի հատ էլ if-եր գրել, որ եթե անսը հավասար է նո, մի հատ էլ բրիկ, որ դա արտաքին ցիկլից դուրս գա, ինքը դենց բաներ արել։ Նա ուզում եք, լավ, այդ միջկը ստեղ վերականգնեմ։ Ընկեր Անդրեասյան, դուք այնտեղ փակագիծ չեք դրել, դրա համար սաղբան է։ Անչոր մի հատ փակագիծ։ Մի հատ ավելը։ Այն 21-րդ տողում բլոկ չեք դրել։ Այստեղ։ Հիմա ստեղ այդ մերի միջկը գրեմ, որ եթե անսը հավասար է նո, ուրեմն այս երկրորդ բրիկը, որ վերևի ցիկլից է դուրս գա ու վերջում տպում ենք անսը։ Ինչ Անդրեասյան։ Գրեցինք։ Հա։ Բայց այդտեղ այդ էլի մի հատ բան կա, պահ կա, այդ որ ես արդեն ասել էի, որովհետև ասենք եթե մի անգամ արդեն բան անում։ Ա, վայ լավ չէ, ինքը մի անգամ է, չէ՞ սիա ուտանում ամենավերջում։ Հա, անսն է տպում։ Ա, լավ։ Աստատ մի հատ ատրպելու, ես կամ նա։ Վաղա թրեյնինգը հիմա 12-ին, թե 11-ին։ Սուպա, ծինք ու ունչ էր հարմար, 12-ին ոնց որ պարմնա որվեցին։ Վիլյան էր, ասեց հետո կարամ վիրտուալ ոնց որ մտնեմ։ Վիլյան, ես, բոյախ է մեր դասրանվանսը մերին, սաղս ֆիզիկայի ենք։ Չեն կարա մեկին անենք։ Դե կարող ենք այդ օղակի վիրտուալ մասնակցենք, եթե դա կարող ենք։ Հա, մենք կարող ենք մեկի դրա դնանք։ Մեկա դուք որ խմբակ չունեք։ Ընկեր Անդրեասյան, իսկ սրանից հետո էլի ենք միանում։ Չէ։ Նա արդեն ինքն ստոսա։ Հիմա ստուգում ենք տեստը։ Եթե ստեղ մենք բոլոր բրիկերի տեղը Եթե մենք այստեղ բոլոր բրիկերի տեղը գրենք return 0, այդ
ծրագիրը էլի ճիշտ կներ, հա, ոչ։ Հա, էլի ճիշտ կներ, հա։ Բայց չէ, այնտեղ պետք է բան փոխենք, ինչ Անդրեասյան, որովհետև ինչ փոխենք։ Ես սիաուտ կգրեմ։ Հա, պետք է գրենք սիաուտ նոր։ Հա, որովհետև վերջ։ Հա, պետք է սիաուտ անենք։ Ոչ թե պետք է վերագրենք, ոչ թե վերագրենք, այլ սիաուտ անենք։ Սիաուտ անենք։ Ահա։ Ձեզ սա չեմ կարա մերի դեպի այս ծրագիրը ուղարկեմ, կամ իմ տեղը ուղարկեմ։ Ես հուսում եմ անակ որ ճիշտ այն ուզում եք ուղարկեմ։ Ուղարկեք։ Լավ, տեսեք ոնց եմ ուղարկում, կոպի արեցի, կարամ իհարկե որպես ֆայլ ուղարկեմ։ Սա որ խնդիրն է, բան, չէ՞, սորն է։ Բեն էր։ Իսկ ոնց կարա կտենց կոպիով անեք։ Ատասլած։ Ան դենց հարը ստեղ խնդիրը ֆլագն էր։ Այստեղ այս բանկակի մեջ տեղադրում եմ։ Այս միշտ էլ չեմ ուղարկում։ Միշտ եմ պաուզա անում։ Սա ջնջում եմ։ Բա կոմպիլյատորը։ Հա, այն է ընտրած։ Կոմպիլյատորը հեսա դրած։ Ուսում եմ ատասլած։ Գնաց անցավ, այս որ ես։ Mm-hmm. Let's think. Uh-huh. Oh, մենք մեծ խնդիրը որն է, այդտեղ զանգվա երկու չափ։ Մեկը, մեկը։ Առաջինը հենց։ Հա, ես այդ մի քանի անգամ փոցեցի, բայց չեղա։ Հա, այդտեղ sense աստղանիշներա տված կամ կետեր, իսկ ինչ է պետք հաշվել։ Պետք է արտածել այն հատվածը, որը ոնց որ գուննը կարելի է, որի մեջ կան այդ բոլոր աստղանիշները, ու ոնց որ ինքը ուղղանկյուն ալնի էլի։ Ահա։ Ահա, այսինքն եթե այնպեսի տող կա, որ բոլորը կետ են սկզբից, դրանք պետք է անել, եթե բոլորը, ահա։ Դե ինչքան կա, այնքան կրճատել էլի, որ այդ անգամները չկորցնենք։ Ահա։ Հետաքրքիր է, խնդիրը լուծով կա ձեր խմբից։ Այո, հա, ես էլ եմ լուծել։ Այո, ես էլ եմ լուծել։ Այսքան պետք է ուրիշ ինչ-որ զանգվածի մեջ հավաքել։ Դե հիմա կարանք նայենք, հերթը, օրինակ, բրանտը ոնց է լուծել, 24 րոպե է մեզ խնդիրը։ 26։ 26։ Տեսնենք ինքը ինչ է արել։ Սենց գնում է, ասում է, եթե աստղանիշ է։ ԱԲԹԴ-ն կողմում է սպահել ամենա աստղանիշների ամենափոքր ինդեքսը։ Ամենափոքր շին, երբ որ աստղանիշ է։ Հա, հա, միտք է։ Ես էլ եմ մտաբերած տես արել։ Ահա, այն ստանում է, այն ստանում է փոքր շին, բեմ ստանում է ամենամեծ շին, որ որ աստղանի շա։ Նույնը ցեն ու դեն, ցեն ու դնա տողերի վրայով։ Այսինքն ինքը դա։ Հա, ես այն կողմենա վերևներ կա։ Դա ցեզ դե այս բ գնում է ու տպում է։ Լավ, շատ լավ միտք են, հասկացանք, չէ՞, հատի միտք։ Ահա։ Այո։ Ահա։ Ընկեր Անդրեասյան, մի հատ է վերջնական հարցնեմ, վաղը 11-ին, չէ՞։ Ահա։ Ինչ որոշեցինք։ Լավ, եկեք ես կդնեմ 11, ու հարմարա 11-ին։ Մեկին ուղղակի բարձրացնեմ, հետո չեմ հասցնի։ Ու հարմարա 11-ին կանի, ու հարմար չի, հետո կմտնեմ վիրտուալ կանի։ Այն sense 5 հատ խնդիր կդնեմ, sense հարմարա չէ, 5 հատ խնդիրը ժամուկեսում։ Հա, հա, նորմալ է։ Մի քիչ չենք հասցնում, բայց։ Հա, մի քիչ կարող է շատացնենք ժամանակը։ Հա, բայց մենք խմբում են, մենք խմբում են մարդկա։ Դա մարդկա, որ սարքել է ստողան 40 րոպեն լերի լուծել է։ Դե ինքը մեծերի խմբից է։ Ինչո՞ւ դուք ոչ մի տարի պարապել չեք պարապել իրանց հետ։ Գործարունների։ Խելքով մեծերի խմբից է։ Մեր դասընթաց է խելքով։ Դե դեռ մենք լավ է որ էլ ավելի ուժեղներ ունենք։
Մեր գրոս մաստերին գիտեք, չէ՞, որ մի հատ գրոս մաստեր ունենք։ Decomposition-ի հետ եք։ Հա։ Հա։ Ինքը Աբելյան Ալեքսն է, քվանտից, հիմա որ դասարանա, 12-ը այս տարի ավարտում է։ Ինքը դե այդ մեր ամենաուժողները այս խնդիրները են ավելի արագ կառուցում։ Իս բեն օրինակ 5 րոպեում արա, դեն 3 րոպե։ Ստեղծել ինգրոպեն։